արև ցեզ արևմտյան հայաստանի pedagan հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով արևմտյան հայաստանի վանալիջի աղտոտվածության խնդիրը գլուծվի բաբանության միջոցառումներու ձեռքիրով վաղարշակ հարությունյանն ու սերգեյ շոյգուն քննարկեն հայ-ադրբեջանական սահմանային լարվածության խնդիրը արցախի մեջ բարձրաժեք քաղաքդնդեսության զարգացման ուղղությամբ իրականացվի ձեռքիրներ Էրդողանը գոլ խփեց իր դարպասին կամ կարևոր նախաթեպ հայերու թեմ գդարված ցեղասպանության ճանաչման համար Թուրքական լիրայի արժեզերկման նոր հակառակորդ գրանցվեր է Արևմտյան Հայաստանի չփածահայտված վայրերը Քեշիշ լիճը Փակրավանի մեջ անի պատմական մայրաքաղաքը ներկայացնող քյուղական թանգարան ու իջևանադուն կկառուցվի Սայատնովայի նվիրված Վարդադոնը այս տարի անցավ առանց համերգ Արևմտյան Հայաստանի ամենամեծ քանակով աղ և սոդա բարունակող վանալիջին մեջ սկսած են աշխատանքները՝ աղդոդումը կանխելու և բաբակասերունդներուն լիճավերի մաքուր վահելու ուղղությամբ։ Այս համատեքստին շրջակա միջավայրի և քաղաքաշինության նախարարության, քյուղադնդեսության և անդարային դնդեսության նախարարության, Իլ Բանգի գլխավոր դնորենության, մարզապետարանի Վանի Հարուրամի համալսարանի, Իպեքյոլու, Դուշպայի, Արջեշի, Արդամեդի քաղաքապետարաններու հետ համագործակցությամբ քննարկվել են վանալիջի բաբանության ուղղությամբ ձեռնարկվելիք քայլերը։ Համապատասխան քննադատումներ են ետկզեկուցվել աղդոտման պատճառ հանդիսացող բոլոր հարցերու մասին և պատրաստվել է Վանալիջի ավազանի բաբանության միջոցառումներու ծրագիրը, որպեսզի կանխվի լիճի գեղդաչրերով և գոշտապոններով աղդոտումը։ Վանալիջի սիմբիոզումը, որը նախադեսված է անցկացնել Վանի մեջ հունիսի 1-ին, միջոցառումներու ծրագիրը վերջնական դեսքի կբերվի և բաբանության աշխատանքներու համար գորոշվի ճանապարհային քարտեզ։ Որպես պահպանության գործողություններու ծրագիրի մաս, լիճի շրջակայքին գտնվող անասնագոմերու քանդվելու աշխատանքները կշարունակվին։ Մայիսի 31-ին կայացել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանի հերախոսազրույցը Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարար Փանագի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Պաշտպանության նախարարությունն news.am-ին գահիտեն, որ ռազմավարական Թաշնագից երկու երկիրներու պաշտպանական քերադեսչություններու ղեկավարները քննարկեն հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրադրությունն ու անոր հանգուցալուծման շուրջ նախորդ շաբաթ Մոսկվայի մեջ կայացած հանդիպման ընթացքին ձեռք բերված պայմանավորվածություններու կատարման ճանապարհները։ Արցախի էկոնոմիկայի և քաղաքդնդեսության նախարարի դեղագալ Դիկրան Արստամյանը Արցախ պրեսի հետ զրույցի ժամանակ նշեց այն ֆերմերները, որոնք ցանկություն կհայտնեն թուրսեր ներգրելու դոհմային գենթանիներ, գոգտվին արդոնյալ պայմաններեն և պետության կողմէ կհատուցվին արժեքի 50%-ը։ Վերանայված է նաև չերմադուներուն դրվողաճակցության չափը։ Փաստացի հիմնված նորադուն գայքիներու դնգիներու արժեքը կփոխհատուցվի նվազագույնը սկսած 0.5 հեկտարեն, առավելագույնը մինչև 10 հեկտար մակերեսով։ Հիմնական բոլոր բտղադեսակները, որոնք կմշակվին մեր հանրապետության տարածքին, ընդգրկված են ծրագրի մեջ, ասաց էկոնոմիկայի և քաղաքդնդեսության նախարարի դեղակալ Վիլեն Ավետիսյանը։ Անոր հավաստմամբ 44-օրյա պատերազմի հետևանքով Արցախը գործընծուցած է մոտ 95 000 հեկտար տարածք վարելահող։ Նաև այս է պատճառը, որ նախարարությունը գոհորդորե զբաղվել բարձրաժեք քաղաքդնդեսությամբ։ Սպուտնիկ Արմենիայի սյունագագիրը գվերլուձե հարավային Աֆրիկայի ժողովուրդներու ցեղասպանության համար փոխհատուցում վճարելու Գերմանիայի որոշումը։ Ինչ հաստեցություն կարող է ունենալ հայոց ցեղասպանության ճանաչման ճանապարհին։ ԿԴՀ-ի իշխանությունները Թուրքիայի ղեկավարներուն ցույց տվին նախնիներուն ստեղծած խնդիրները լուծելու քաղաքագիր ճանապարհը։ Գերմանիան պաշտոնապես կահութարարներու գոմե ժամանակագից Նամիբիայի տարածքին իրականացված ցեղասպանության փաստը։ Ավելին, Բերլինը փոխհատուցում դրամատրելու պատրաստակամություն հայտնեց։ Գերմանական վերապնակներու և Օսմանյան երիտթուրքերու հանցակործություններու միջև զուգահեռները միանգամայն դեղին են։ Ստեղծվել է ևս մեկ կարևոր նախաթեպ, որը անգասկաց կմոտեցնի հայոց թեմ գդարված ցեղասպանության փաստի վերջնական միջազգային ճանաչման օրը։ Խոսքը 1904-1908 թվականներուն դեղի ունեցած իրադարձություններու մասին է։ Այդ տարիներուն Գերմանիան թեր մետրոպոլիա էր, որը բազմաթիվ աֆրիկյան քաղաքներու գդիրեր։ Նույն ամփոփությամբ հասանելի գլա մեր գայքին։ Թուրքիայի արդարժույթի շուկայի մեջ կշարունակվի բաբանվիլ անգայունությունը։ Վերջին մեկ տարվա ընթացքին դոլարի, եվրոյի և ֆունտի ստերլինգի նկատմամբ անընդհատ անկումներ կրանցող թուրքական ազգային արժույթը թուրքական լիրան մայիսի 28-ին արժեզրկման պատմական ռեկորդ կրանցել է։ 2020 թվականի նոյեմբերի 1-ին դոլարի նկատմամբ սահմանված 8.58 լիրա փոխարժեք են ետք, որը լիրայի պատմական հակառեկորդն էր։ Մայիսի 28-ին սահմանվել է 1 դոլարի թիմաց ամենաբարձր փոխարժեքը 8.6136 թուրքական լիրա։ Այս ցուցանիշը նոր ռեկորդ է թուրքական լիրայի պատմության մեջ։ Արևմտյան Հայաստանի Վաննա անկին մեջ գտնվող ուրարտական շրջան են մնացած Քեշիշ լիճը ԳՀՄ-ի իր այցելուներուն։ Քեշիշ լիճը գտնվի Էրեկլերան հովիտին, Վաննեն 30 կիլոմետր հեռավորության վրա։ 4 կիլոմետր քառակուսի տարածքը սպաղեցնող լիճն ու իր շրջակայքին գտնվող լեռներն ու սարահարթերը սփոսաշրջության գլխավոր վայրերն մեկն է։
2700 դարեգան քեշիշ լիճը ստեղծվել է ուրարտական երկրորդ թագավորի կողմէ՝ քյուղատնտեսական հողերը որոքելու նպատակով։ Ձովի մագերեսեն 2550 մետր բարձրության վրա գտնվող լիճը, որու տարածքը գաղված դեղումներեն գտադանվի 4-7 քառակուսի կիլոմետրի միջև, ունի նաև չրահավաք ավազան։ Քեշիշ լիճը, որտեղ ամեն տարի գայցել են հարյուրավոր դեղաց և օտար երկրի ասպոսաշրջիկներ, այս տարի լուրե վիրուսի համաճարակի պատճառով, չնայած շատ քաղաքացիներ ամենօր գայցել են լիճի տարածք այդ շրջանին մեջ աջող բույսեր հավաքելու։ Արևմտյան Հայաստանի մյուս տրախտավայրերու հետ մեկտեղ անպայման այցելել եք նաև Քեշիշ լիճը։ Անի դարաձաշրջանի փակրավան քյուղը սահմանամերձի կարգավիճակ ունի։ Սահմանային կոդի ընդգտնվի Նոր Շեն Խարգով քյուղը, այն փակրավանի վարչական մաս կգազմէ։ Այս քյուղերը համարված են Անի պատմական մայրաքաղաքի արվարձանները և այստեղ դուները կառուցվել են Անիի քարհանքներու քարերով։ Ավիրված ու լքված դուներու քարերը թարցեր են փակրավանի մեջ թանգարանի ու իջևանադան բադաշար։ Այս տարածաշրջանը իջևանադեղ եղած է Անի եկող արևդրականներու համար։ Կառուցվող իջևանադունը ևս մեկ քորձարույթ կունենա։ Քյուղական թանգարան գլա, որտեղ կներկայացվին քյուղի գենցաղն ու մշակույթը։ Հին ու մորացված քյուղ քորձիկները առաջին ցուցանմուշներն են, որոնք հավաքված են Շիրակի մարզի դարբեր քյուղերեն ու դեղափոխվեր են Փակրավան։ Փակրավանի մեկ օրինակով որոշած են ցույց տալու օգտագործել քյուղերու զբոսաշրջային պոտենցիալը, որը ուղղակիորեն կարող է քյուղացի գենսամագարտակը փոխել։ Թիբլիսի մեջ նշվող ամենամյա փարադոնը նվիրված հայ բանաստեղծ Աշուղ Սայատնովային այս տարի անցկացվեց առանց համերգի։ Մայիսի վերջին շաբաթը ամեն տարի Թիբլիսի մեջ կնշվի Վարդադոնը։ Այդ օրը Թիբլիսի հին թաղամասի մեջ Մեյդանի Քորկասալի հրապարակին մեջ ամեն տարի Սայատնովայի պատվին մեծ համերգ տեղի ունենար։ Այս տարի, սակայն կորոնավարակի պատճառով, դոնը այլ կերպ ընթացավ։ Վրաստանի հայ համայնքը երթը սկսած է Հովհաննես Թումանյանի դուն թանգարանեն թեպի Սուրբ Գևորգ եկեղեցի, որտեղ թաղված է մեծ փանաստեղծ և երգիչ Սայատնովան, անոր Շիրիմին Գարմիր Վարդեր Խոնարհաձեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Այքուն Այքուն երգը Խորեն Բալյանի կատարողությամբ։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։